1968 թվականին հենց Սուրբ Ծննդյան գիշերն էր, երբ որ Ապոլո տիեզերանավի տիեզերագնացներին ասացին, որ նրանք պետք է շատ հետաքրքիր մի բան խոսեն իրենց նայող և լսող բազմահազարանոց մարդկանց հետ։ Եվ ինչ է կարծում, ինչ ասացին նրանք։ Բացեցին Աստվածաշունչը և սկսեցին կարդալ ծննդոց առաջին գլուխը, թե ինչպես Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Նրանք կարծեցին, որ դրանց ավելի կարևոր բան չկար ուղղակի այդ օրը մարդկության հետ խոսելու համար։ Այսօր էլ Աստված մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մարդկանց հետ կիսվենք Աստծո խոսքը, որպեսզի անհավատը հավատ ունենա, անհույսը հույս, հիվանդը բժշկություն, որպեսզի միայնակը սեր ստանա, մերժվածը ընդունվի մեր մեջ։ Աշխարհում ծնվեց լույսը, և այսօր Սուրբ Ծնունդ է։ Շնորհավորում եմ բոլորի Սուրբ Ծննդյան կապակցությամբ։ Մաղթում եմ մեզ, որ ամեն խավարում միշտ դու գտնես լույս։